Լեռները կհիշ են հերոստա սերիալում Սոֆան որոշում է արային ծննդյան տարեդարձինը վերանել և նրան փոխանցել իր նամակների տուփը, որը նա գրել էր այս տարիների ընթացքում։ Արան ընթերցում է ու շատ հուզվում, արտասվում։ Իրականում ինչ կարիք կար այդքան մեծ սթրեսի ենթարկել որդուդ։ Սոֆան կարծես չխնայեց արային, եթե ինքը տանջվում էր, ապա անպայման պետք է նա էլ տանջվեր։ Ինչ կարիք կար հենց ծննդյան օրը այդ ողբալի նամակները տալ արային։ Չնայած այս ամենը Սոֆայի համար կարող է շատ էլ դրական հետևանք ունենալ, քանի որ արայի վրա շատ մեծ ազդեցություն են թողնում այդ նամակները։ Նա կարող է նաև աստիճանաբար փոխել իր դիրքորոշումը ու հայացքները և սկսել ընդունել իր կենսաբանական մորը։ Արան գնում է Արևիկի մոտ Սաշին ու Վիկային բացահայտելու, իսկ այդ ընթացքում բոլորը ռեստորանում նստած նրանց են սպասում։ Թինան, Լուսինեն ու հետո նաև Շողերը արդեն հասկացել են, որ ինչ-որ բան այն չէ, որ նրանք շատ ուշացան, սակայն ոչինչ չեն կարող անել սպասելուց բացի, ու որքան ժամանակ է անցնում ու երկար են սպասում, նրանք ավելի են խառնվում իրար, գիտակցելով, որ լուրջ բան է կատարվում։ Իսկ այնտեղ նրանց տանը իրոք լուրջ բան է կատարվում ու ամեն բան շատ հետաքրքիր ընթացք կստանար, եթե Արևիկն ու Արան մի փոքր խելացի գտնվեին։ Արևիկը իբր խելացի բան է անում Սաշին Ադամի տանը տեսնելով։ Նա փակում է տան դուռը և զանգում Արային, ասում, թե Սաշը հիմա փակի տակ է ու չի կարողանա դուրս գալ, մինչև դուռը չբացեն։ Իսկ իրականում նույնիսկ ամենահիմար մարդը կհասկանար ու կհիշեր, որ Ադամի տունը երկու մուտք ու ելք ունի, այսինքն, եթե Սաշը չկարողանար մի դռնով դուրս գալ, ապա պարզ է, մյուսով էր դուրս գալու։ Սա շատ հասարակ տրամաբանություն է, որը ցավոք նրանցից ոչ մեկը չունեցավ, կամ լավ, եթե նույնիսկ երկրորդ դուռը չուներ, չէ՞ որ սա սեփական տուն է ու այլ տեղերից էլ շատ լավ հնարավոր էր դուրս գալ տանից։ Մի խոսքով, Արևիկն ու Արան շատ խելացի դեմքերով կանգնած սպասում են, թե երբ է Ադամը գալու, որպեսզի իրենք միասին մտնեն տուն ու բռնացնեն Սաշին և Վիկային։ Եվ ահա Ադամը գալիս է։ Արան մի 10 րոպե տևողությամբ նախաբան է ասում Ադամին, որ հիմա իրենք մտնելու են տուն, մի այնպիսի տեսարան է լինելու, որ նրա համար ամեն բան բացահայտ է դառնալու, որ նա իմանալու է Սաշի ու Վիկայի գաղտնի կապի մասին և այլն։ Ադամը բնականաբար չի հավատում նրա ու Արևիկի ոչ մի խոսքին և մտնում է տուն ու տեսնում ինչ, ոչ մի բան էլ չի տեսնում, քանի որ Սաշը արդեն հեռացել է, Վիկան էլ իր համար հանգիստ նստած է, ձևացնելով, որ ոչ մի բանից տեղյակ չէ, իսկ Արևիկը եկել ու ինչ-որ բաներ է հորինում իրենից դուրս։ Վիկան շատ հեշտ ու հանգիստ կարողացավ վերադառնալ իրենց տուն։ Ադամը հերթական անգամ համոզվում է, որ Արան պաշտպանում ու հավատում է Արևիկին, որովհետև նա իր քույրն է, ու նրանք միասին փորձում են Վիկային վարկաբեկել։ Սրանից հետո Ադամի ու Արայի հարաբերությունները էլ ավելի են լարվում, իսկ ինչ վերաբերում է Արևիկին, ապա Ադամը նրանից պահանջում է հեռանալ իր տանից ու չպղծել հայտի հիշատակը իր ներկայությամբ։ Արևիկը իհարկե փորձում է համոզել Ադամին, որ չի ստում, իրոք տեսել է Սաշին, որ ինքը պատճառ չունի խաբելու, բայց Ադամը արդեն սկսում է հունից դուրս գալ, իսկ Վիկան էլ կողքից նայում է ու ծիծաղում նրանց վրա։ Հարգելի հետևորդներ, արդյոք Վիկան հասցրել է տեղադրել գաղտնի տեսախցիկները Արայի տանը։ Ձեր կարծիքը գրեք այս տեսանյութի ներքևում և չմոռանաք բաժանորդագրվել մեր TV ալիքին։
Thank you.